երեխան երբ ծնվում է կամ մի քիչ արդեն հասունանում է, ես կարծում եմ ամենակարևորը, որ ինքը պիտի հասկանա, որ դու պիտի հիմա անես, որ ոչ մի բան հետոյի վրա պիտի չթողես։ Այստեղ պատը պատին Արամո են ստունն է, հեսա մենք այսպես որ պտտվենք, կցուցտան որտեղ է ծնվել Էմկան։ Այս նկարը պատմական նկար է։ Ասեցի, վսո, Զավեն ջան, վերջացնում ենք, ես ձերքերս դրեցի, ուզում եմ վեր կենամ, ես վեր էի կենում արդեն, և ինքը այդ պահը սենց անմահացրեց։ Իմ բախտին քիչ էլ բերելա, որ իմ ընտանիքում շատ են արվեստագետները։ Այս առաջին ձերքը, որ ես սենց տեսա իրա, չգիտեմ ինչ որ մի բան արթնացավ մեջս։ Ձայնիս հետ խնդիրները լուրջ սենց դեպրեսիայի առիթ էին ինձ համար, և ինչից եղավ այդ ձայնի խնդիրը։ Հա տես է սենց հորսելնի, ուրիա սկեսուրի անունը, ազգանունը։ Ու երբ գալիս է հեռուստացույցից ենքում, Ռուզաննան գալիս է սենց կամերայի վրա, սենց ի դեպ Վանյա ջան, ինքը համել ամուսնացած չի։ Շատ լավ, ոչ խաշո բայո։ Ինի զամուժը մստացում։ Ես կարող եմ ասել, որ ճակատագրական ամենալավ հանդիպում են կյանքի։Բարև Զառնիկա։ Հետ։ Բռնի։ Ինչ կարգի Շաքարովա։ Ոչ։ Իհարկե ոչ։ Կամուրջներում ամենակարծր բանը իմ քաղցր հյուրերն են, որոնք բերում են դառը սուրճ։ Ես չէի հասկացում, որ դու կարող ես պատահել սուրճը քաղցր խմես, անհնարինը։ Համ դառը, համ երբեք չեմ ասում, չէ, սուրճը։ Օրվա ընթացքում։ Զառ ուր են գնում։ Ճանա։ Կարող ենք գնալ դեպի մանկապարտեզ, տես, ես իմ ամենահարազատ, կարելի ասել, քաղաքի սրտում իմ ամենահարազատ վայրն է, որովհետև այս բակում իմ մանկապարտեզն էր, դիմացի բակում։ Խամաճիկների թատրոնի հետևի բակն է։ Այո, Ներսոն Ստեփանյանի անվան մանկապարտեզն է, որտեղ ի դեպ սկսել եմ երգել, որտեղ բացահայտել են, որ կարող եմ երգել և ունեմ այդ շնորը, որից հետո շատ կուզեմ ուղևորվենք դեպի իմ ամենասիրելի վայրը, որտեղ ծնվել եմ։ Վերջի որոշումը քոնն է, ասեմ, որտեղ սկսենք մանկապարտեզից, ինչպես ասում ենք մենք, մնգոյից։ Մնգոյից, այո։ Մենք գալիս էինք մանկապարտեզ, հետո ես գիտեի, որ մամանից գալու ավերցնի, մենք մտնելու ենք անպայման սրճարան, ես այդ հոտը համս գալու եմ, փորձելու եմ ևս մեկ անգամ, որից որ երբևիցե չէի հոգնում, ու հետո նոր գնում էինք տուն, ինչևէ այս ճանապարհը շատ-շատ լավ հուշեր է արթնացնում իմ մեջ, ի դեպ ասեմ ամենազավեշտ այս պարագայում որն է, որ այս բակում, այս դիմացի բակում ծնվել է ամուսինս։ Վանյան էստեղ է ծնվել։ Հա, այսինքն մեկը յարից շատ հեռու չէ։ Ապրել է էստեղ, այո, մենք ծնվել եմ մի քիչ վերև, բայց հետո ապրել է էստեղ, բայց նույնիսկ լինելով այսքան մոտ, որովհետև ծնվել եմ մի խաչմերուկ վերև, նույնիսկ լինելով այսքան մոտ, մենք մեր ճանապարհները երբևիցե չեն խաչվել։ Հետաքրքիր բան եղավ, երբ մենք տանը նստած այդ ուժայի բանն էս պատմում, հա, գտանք մի դիրոք ֆանտաստիկ բան, դա շատ հետաքրքիր բան էր, դեկին Դևանը իր արխիվներն էր նայում, ինչ որ բան էր փնտրում, իրենք նստած էին ճաշասենյակում, եւ այն ժամանակ վիդեո կասետաներ էին, VHS, ասա այդ բառը, VHS-ներով նայում էին, ես խոհանոցում ինչ որ բան էի անում, չեմ հիշում։ Ճարտարապետ Հրաջ Պողոսյանի աղջիկն է, Ռուզաննա, մեր տանն էր, մենք հարևաններ էինք այդ ժամանակ, ու արխիվը նայում ենք, հա։ Արխիվը էստեղ նայում են, ես լսում եմ, որ իրենք ինչ որ բան են նայում, որտեղ ես ինձ եմ լսում, մոտենում եմ, հետաքրքիր է ինձ, ասում եմ, վա, ինչ եք նայում, ասում հեչ, մեր տան արխիվները։ Կներես, գիտես քանի անգամ եմ նայ ու դա չեմ լսել, Զառանա լսել, հա հիմա պատմում։ Ասում եմ, ուղակի իմ ձայնն է հեռուստատեսությամբ, վայ, ասում եմ, ո՞նց, ու այդտեղ կա, սենց կադրը փոխվում է, տիկին Սոֆի եղբայրն է վիդեոյով սենց տան մեջ նկարում է, ամանորյա Երուսեռա տանը իրանց, և ինքը երբ պտտում է կամերան հեռուստացույցին, երգում եմ ես, ամանորյա գիշերը, ինչպես միշտ, մենք երգի թատրոնի բոլոր արտիստները ունենում էին իրենց ելույթները, ու կադրի մեջ հայտնվում է Հովանեսը, ամուսինս, գնում ասենց հեռուստացույցին մոտ, ասում է, վայ, ասում է, այս Զառանա մեր դպրոցի, ընենց կարգին աղջիկա, ու երբ գալիս է հեռուստացույցից ենքում, Ռուզաննան գալիս է սենց կամերայի վրա, սենց ի դեպ Վանյա ջան, ինքը համել ամուսնացած չի։ Շատ լավ, ոչ խաշո բայո։ Ինի զամուժը մստացում։
դրանից հետո անցնում է 2 տարի երևի եւ մենք հանդիպում ենք Վանյայի հետ ու դա լինում է այսպես ճակատագրական հանդիպում։ Շատ բաներ են եղել հետաքրքիր։ Ճակատագրական լավ թե հատարում։ Ես կարող եմ ասել, որ ճակատագրական ամենալավ հանդիպում եմ կյանքի։ Ամենամեծ անակնկալը ինձ համար այն էր, որ դու ամբողջապես երևանցի ես, ուղն ու ծուծով, կենտրոնցի երևանցի։ Այն որ ասում են հին երևանցի, մենք միշտ գնում ենք տարեց լավ մարդկանց հիշելու, բայց դու ես երևանցի։ Ու ես այդքան էլ հետասարտի չեմ համարում, բայց մի հարազարա։ Այլևս ամենը 75 տիպ։ Դու իմ ավակ քրոջ տարիքին ես, ինձ համար դա առավել քան 7000 տարիքին։ Ես չեմ էլ, ես երբևիցե չեմ խուսափում խոսել այդ մասին, որտեվ ես կարծում եմ, որ մարդու հոգին պատմում եւ խոսում է իր մասին։ Հոգին չգիտեմ, բայց դեմքը շատ լավ բան է պատմում։ Եվ ամենակարևորը ժպիտ է, իսկ ինձ համար դա կարծես կարգախոս է։ Ես սիրում եմ ժպտալ, ես սիրում եմ կյանքը, ես սիրում եմ մարդկանց, սիրում եմ մարդկանց հաճույք եւ հաճելի պահեր պարգևել։ Երևի թե դա է, թե չէ թվերը այդքան էլ դրական ու կարևոր նշանակություն չունեն։ Ամեն դեպքում ուզում եմ կարճ հղում անել, Նելսոն Ստեփանյանը ծնվել է Շուշիում 1913 թվականին, Ելիզավետ Պոլ նահանգում, եղել է ԽՍՀՄ կրկնակի հերոս, օդաչու, Կրասնոդարի դպրոցում սովորած օդաչուական, մի խոսքով լուրջ մարդ է եղել եւ ես շատ ուրախ եմ, որ դու նշեցիր մանկապարտեզը։ Բարև ձեզ։ Կարող ենք մի ռոպեում գալ ձեզ խանգարել։ Կարող ենք մեկ վայրկյանով։ Բարև ձեզ։ Կես չենք, մենք չենք նկարում, մենակ ուզում ենք ասել, գիտեք, սա Նելսոն Ստեփանյանի անունն է դեռ գրում։ Գիտեք, որ Զարուհի Բաբայան այստեղ է։ Այո, ես պատմեցի այդ մասին, այո։ Լավ։ Որպես այդպես։ Ավելի շուտ երևի թե ավելի ճիշտ կլինի ասել ջազային երգչախմբից, որը եղել է Հենրիկ Իգիթյանի ստեղծած Գեղարքտական կենտրոնի կարծես առաջին երգչախմբը ջազային, որը հենց ստեղծվել է իդեպ իր ցանկությամբ եւ իր մտահղացմամբ, որովհետեւ գիտեմ ինչքանով արդյունք ես ունեցել շփվել Հենրիկ Իգիթյանի հետ։ Ես պարզապես երեթե իմ ամենա այսպես սիրելի մարդկանցից մեկն է, ու հետ կապված է իմ մանկությունը, ու նրա պես արվեստաբան քիչ կարելի է գտնել, շատ քիչ կարելի է գտնել։ Իդեպ ես կարծում եմ, որ իր ոլորտում եւ առհասարակի կյանքում նա եւս եղել է հեղափոխական, որովհետեւ այն գաղափարները ու այն մտքերը, որոնց ինքը այսպես երկրպագել է եւ դեպի ինչը որ գնացել է ինքը, շատ քչերն են եղել։ Արի ասենք առաջադեմ, արի ասենք նորարար։ Հեղափոխական բառը երբեմն բերում է ցավոք սրտի դեստրուկցիայի, նույն արվեստում անգամ, իսկ նորարարությունը ու դրա հետևից չի որ այդքան։ Հա։ Այո, համաձայն եմ։ Այստեղ մինչ կոնսերվատորան հասնել է Սայատ Նովայի երաժշտական դպրոցն է, որտեղ ես սովորել եմ։ Ձեր այսինքն տնից դուրս էիր գալիս։ Դուրս էի գալիս։ Գնում էիր վաճապուրին ուտում էիր։ Բայց երաժշտական դպրոցի հետ կապված տխուր իմ կյանքի երևի թե ամենա տխուր եւ բաց թողնված պահերից մեկին։ Չասես, որ հանել են։ Անդրադառնամ։ Չէ։ Չեն հանել։ Դուրս ես եկել։ Պարզապես երբ մայրիկի հետ եկանք, որպեսզի ընդունվենք երաժշտական դպրոց, իմ երազանքներ, որպեսզի ես ուսումնասիրեմ հարվածային գործիքները, որտեղ ես դեռ մանկուց մանկապարտեզում երբ երգչախմբում երգում էի, նվագում էի քսիլոֆոն, եւ ես սիրում էի բոլոր տեսակի հարվածային գործիքները։ Արդեն զգում եմ այսօր ինձ եթերալ լինել, որտեղ լրիվ ուրիշ համով պատմություններ են գալիս։ Ուրիշ մարդու մասին կարծես։ Ես ուրիշ մեկի հետ եմ հիմա։ Զար, իսկ ի՞նչ էր անել հարվածայինի։ Ասեմ, այն ժամանակ, այն տարիներին դեռ էսպիսի մտքի ազատություն չկա։ Չէ, դեռ էսպիսի պարզապես սեր դեպի հարվածային գործիքներ չունեմ, կլինի վառաբան, կլինի դհոլ կամ չէ մի բան, էսպիսի համատարած հետաքրքրություն չկար։
եւ հարվածային գործիքների բաժին արվում էր ընդունելություն 3 տարին 1, ամեն տարի չկար ընդունելություն։ Երբ ես եկա, ինձ ասացին, որ այս տարի չունենք ընդունելություն, եւ ինչպես յուրաքանչյուր հայկական ընտանիքում, մայրիկը ասեց, եկել հասել ենք, գնանք Դաշնամուրային բաժին։ Զավ, մենք գտնվում ենք Երևանի պետական կոնսերվատորիայի դիմաց, աշխարհի ամենա սիրուն ու ինձ համար պատմություն ունեցող շենքերից է, կապչունի, որ իր գեղագիտական արժեքը գուցե այդքան բարձր չի։ Եվ այստեղ ու էտել նայածում համար։ Լավ էր ասված։ Դու սովորել ես այստեղ։ Այո, ես ավարտել եմ։ Ում բաժին։ Իդեպ Որ բաժին։ Ջազ էստրադային բաժինն եմ ավարտել։ Իդեպ սա իմ երկրորդ բարձրագույնն է եղել, որովհետև ես մինչ այդ ավարտել եմ մեր պետական մանկավարժական համալսարանի բիոֆակը։ Լավ, չգիտեի։ Չէ, բիոֆակը չգիտեի։ Հա՞։ Չէ, այ բիոֆակը չգիտեի։ Որտեվ դա իմ երազանքն էր, որպեսզի ես դառնայի բժշկուհի։ Ես ուզում եմ մանկաբույժ դառնալ, որտեվ ամեն դեպքում միշտ պատկերացրել եմ, որ իմ կյանքը անմիջական կապ պիտի ունենա երեխաների հետ։ Բայց այն տարիներին շատ բարդ էր ընդունվել բժշկական համալսարան, եւ ես մի քանի բալ չբավարարելու դեպքում այնտեղ կարող էր լրացնել, եւ որից հետո ընտրել էր քեզ համար ամենաընդունելի տարբերակը։ Ես ընտրեցի մանկավարժական համալսարանը, մտածելով, որ մյուս տարի նորից կփորձեմ եւ կընդունվեմ բժշկական համալսարան, բայց բեմը երևի թե ամեն դեպքում այս պայքարի մեջ հաղթեց, եւ ես հասկացա, որ չէ, ինձ համար ամենակարևորը արվեստն է, երկն է եւ բեմն է։ Ինչևէ, բայց ես ավարտեցի այդ համալսարանը, ասեմ քեզ։ Վստահեմ, դու քեզ այդ գործ չես իրեն թողնում։ Ավարտեցի, որից հետո, բայց հասկացա, որ չէ, ես պիտի վերադառնամ այս շենք, որովհետեւ այս ճանապարհը, որ ես գալիս եմ, ես լսում եի բոլոր դասերը եւ բոլոր ձայնավարժությունները, բոլոր երաժշտական գործիքները, բոլոր երգիչներին, ովքեր պարապում էին այս լսարաններում, եւ սա իմ, չգիտեմ, կյանքի այսպես ամենա, չգիտեմ, հետաքրքիր եւ կարևոր էտապներից մեկն էր։ Ահա եւ այն բակը, որտեղ ես ծնվել եւ մեծացել եմ, գժություն։ Ահա։ Լսիր, այս ներքին բակերը միշտ ունեցել են այգիներ։ Հիմա մասնակի պահպանվել են, բայց ընդհանրապես Երևանը եղել է այգիների քաղաք։ Այո։ Չի եղել շատ քաղաքային, բայց եղել է այգիների մեծ։ Այո, այո։ Ես հենց երեք, երբ քաղաքով պատտվում էի աշխատանքային, ես փոքր փողոցներով երբ գնում եմ, ես հասկանում եմ, ինչքան ծառ կա, ինչքան գեղեցիկ ամեն ինչ, եւ այս բակը եղել է այն բակերից, որը ցուցադրական բակ է եղել, եւ առաջին մեծ լողավազանը հենց մեր բակում է կառուցվել, եւ մենք այստեղ, այո, մեծ լողավազան ունենք այն կողմում։ Ահա, ուրեմն նայեք, տեսեք ինչ սիրուն բակ է։ Այստեղ Հարություն Փանոսյանն է ապրում, իմ հորեղբայրը։ Պատը պատին ապրում էինք մենք, այս է մեր տունն, այս ճաղերով առաջին հարկի այս տունը։ Այս է։ Այստեղ պատը պատին Արամոյից տունն է։ Այո, մինչ օրս Արամոյի մաման, եղբայրը ապրում են այստեղ։ Ուրեմն, հեսա մենք այսպես որ պատտվենք, ցույց տամ որտեղ է ծնվել Էմկան։ Ես նույնիսկ հիշում եմ Էմկայի տատիկին, այդքան ամեն ինչի մոտ ցենց պարզ եւ Էմկայի հայտնի տատիկը երաժշտաբան էլի, Դաշնակա Բեջանյան, եւ Դոլինան կարծեմ միշտ գալիս էր նրա մոտ, շատ հաճախ է եղել, եւ այդ հատվածը իհարկե շատ ցենց երաժշտական էլի հատված էր։ Դիմացի շենքում Սերո Խանզացյան, Ալա Թումանյանն այդտեղ, հետո հարսի եկել Սարջան, դուք լուրջ հարևաններ եք ունեցել։ Լուրջ հարևաններ ենք ունեցել։ Այն ժամանակ շատ ընդունված էր երեխաներին պարտադիր տանել երաժշտության։ Անպայման։ Ինչ էր դա, մտածողություն, թե երեխային ձևավորելու ձև։ Ես կարծում եմ, այո, ձևավորելու ձև, որովհետև առհասարակ այն երեխան, որը շփվում է երաժշտության հետ, արվեստի հետ, միևնույն է, ունենում է շատ ավելի լայն հորիզոն, մտածելակերպ, գիտակցություն, չգիտեմ, զարգացած երեխաներ ունենալու ցանկությունն է, կարծում եմ, եղել այն ժամանակ։ Դե գիտես, հիմա օրինակ շատ լայն մտահորիզոն ունեցող երեխան խնդրի առջև է կանգնում, որովհետև ինքը բախվում է նեղ կապարված պատերի հետ։ Դա սա կարծում եմ ժամանակների պարադոքսն է, բայց պարադոքս է, ճշմարտություն է դա։
Առավոտը երբ մտածում էի, որ մենք պիտի հանդիպենք եւ քեզ հետ այսպես քայլենք եւ զրուցենք, ես հասկացա մի բան, որ իմ բացողումն է եղել, որ ես այն ժամանակ երբ եղել եմ երիտասարդ, ես մտածել եմ, որ միշտ այսպես է լինելու, որ ես միշտ կարողանալու եմ, կանեմ, դեռ դրա համար կա ժամանակ, կա հնարավորություն, բայց երբ այսպես հետ ես նայում, հասկանում ես, որ երեխան, երբ ծնվում է կամ մի քիչ արդեն հասունանում է, ես կարծում եմ ամենակարևորը, որ ինքը պիտի հասկանա, որ դու պիտի հիմա անես, որ ոչ մի բան հետոյի վրա պիտի չթողես։ Բայց չէ՞ որ դա գալիս է տարիքի հետ այդ գիտակցությունը։ Դե հա, գալիս է տարիքի հետ, բայց ես չգիտեմ, ես օրինակ միշտ իմ երեխաների հետ հենց այդպես եմ փորձում խոսել, հենց այդպես եմ փորձում իրենց լավն ու վատը, թանկն ու կարևորը իրենց համար սենց ճիշտ ցույց տալ, բացատրել։ Ձեր ընտանիքում ամենից արտասովորը ձեր երեքի երեք կանանց մտերմությունն է, տանդեմը։ Կամուրջները բառից բոլոր իմաստներով ձեր տան մասին է, որովհետև երեք սերունդ իրարով կամրջված են սիրով, արվեստով, սովորույթներով, ընտանեկան եւ իհարկե ավակ սերնդի որոշումով։ Սոֆին ազգանով Դևոյան չի, բայց մենք մանկուց Սոֆին ասում ենք Սոֆի Դևոյան։ Ես չգիտեմ, դուք ի սկզբանե որոշել էիք նրան Դևոյան կնքել, թե մենք ենք ակամայից բոլորը դա արել։ Մամանա ամբողջը։ Չէ, իրականում դա իմ գաղափարն է եղել, որովհետև ինքը 3 տարեկանից պարում էր, բայց ո՞վ է սենց հարսելնի։ Ուրիա սկեսուրի անունը, ազգանունը։ Ապրես բալես։ Շատ ուզեմ ֆիքսենք, որ մենք երկուսով ենք այստեղ, տատան մենակ չի։ Չէ, իրականում երբ 3 տարեկանից ինքը պարում էր, դա փարսա, չէ՞, Զարան։ Զարան ոսկիա, բրիլիանտիկա։ Ընտիր։ Զարայի նմանը չկա։ Բոլոր սկեսուրներին ցանկանում եմ սենց հարց ունենան։ Հետո երբ 5 տարեկանում ինքը ստացավ հրավեր, որ նկարահանվի ֆիլմում, որբերում։ Օй, Աստված իմ, ինչ ինքան հիշեցիր, զա։ Բայց ես կարծում եմ, որ այդ հերոստասերիալը եղել է եթե լավագույններից մեկը, որովհետև այդքան էմոցիա եւ այդքան լավ իրադարձություններ, որ եղան սերիալի շուրջ եւ սերիալից հետո, չգիտեմ էլ երբ է եղել։ Դուք ասեք իրենց։ Լավ, բերել։ Ահա, կասա։ Բայց դու մի վախեցի, հա՞։ Իրենց հետ խոսիր, չլռես, հա՞։ Այդ ժամանակ, երբ արդեն պիտի անունները երեխաների գրեին, հարց է ինչի, որ տիտրերում ինչ-որ մեկը կարդալու էր այդ անունը։ Բայց ես հասկացա, որ ամեն դեպքում, եթե ինքը արդեն պարում է, եթե ինքը արդեն ինչ-որ ձևով սկսում է առնչվել ֆիլմերի հետ, այդ անունը շատ ավելի հնչեղ կլինի եւ միգուցե այդ անունը իրեն ինչ-որ այն ամենայնիվ ուղենիշ, ինչ-որ մի ձևով իրեն համար ճանապարհը այլ կերպ հարթի։ Չնայած որ ես այնքան լավ հիշում եմ, երբ ֆիլմը ավարտվեց, իրեն ոչ մեկ Սոֆի Դևոյանով չէր ճանաչում։ Իրեն բոլոր ասում էին Եվա, իր հերոսուհու անունով, եւ ոչ մեկ Սոֆի Դևոյանի իբրև իրեն չէր ճանաչում։ Ես ամենաառաջինը եւ ամենահաճախը ինչը որ իրեն ասել եմ, ես ասել եմ, որ մի օր այս ֆիլմը մոռացվելու է, եւ մարդիկ այն ինչ որ դու խաղացել ես երեխա լինելով մոռանալու են, եւ դու դեռ այնքան երկար ճանապարհ ու այնքան բան ունես անելու, որ քո անունը մարդիկ կարողանան հիշել, որ այս ֆիլմը չի ես փուճուր, դու պիտի դեռ այնքան բան անես, որ ոչ թե մնաս իմ աղջիկը, ոչ թե մնաս Սոֆի Դևոյանի թորնիկը, այլ դառնաս Սոֆի Դևոյան։ Ինձ թվում է Սոֆան ընդհանրապես Վանյայի աղջիկն է, բայց հարցը դա է։ Մեյոնը պապաների սիրուն։ Իրենք դառնում են անհատ։ Ինձ համար շատ տպավորիչ էր երկու Սոֆիների ու այդ Դևոյանի ամրագրումը, երբ նրանք երկուսով բեմում էին։ Ու այդ պարը, ես չգիտեմ, նույնիսկ շարժումներն եմ հիշում, այդ ձևը, որ մեջքի ձև կա հատուկ, որը ձեզ է բնորոշ։ Ինքը նույնիսկ իր առաջին պարը եղել է հենց Ղարաբաղի եղնիկ երաժշտության տակ, եւ մենք հագուստի կարել էինք հենց համարյա շատ նման Տիկին Դևոյանի հագուստին, որով ինքը ելույթ է ունեցել, եւ մինչ օրս այդ հագուստը կա։ Հայ
քայլում ես, չէ՞ շատ։ Ես շատ եմ քայլում, այո։ Բայց երբ որ պտտխնիում ես, կարողանում ես։ Մեր գործը այնպեսին է, որ ես պտտխնիում տենց շատ չեմ կարողանում մնալ, որովհետև աշխատանքը, ամեն ինչը քաղաքի հետ է կապված։ Զարուհի, որտեղ ես աշխատում հիմա։ Ոյ, որտեղ եմ աշխատում հիմա։ Եվ որն է քո բեմը այսօր։ Այսօր ի դեպ ես էլի վերադարձել եմ փոքր բեմ։ Ինչ է դա նշանակում։ Ես պարզապես այսօր ունենում եմ ակումբային համերգներ, որտեղ երգում եմ այն երաժշտությունը, որը իմն է, իմ սիրերին է։ Ջազ։ Այո, Ջազարա անունը դու ես որոշել։ Այո, լավ է։ Ջազարա անունը ես եմ որոշել, ի դեպ շատ հետաքրքիր բան է, հա, ես սենց թղթի վրա գրում էի, ուզում էի հասկանալ այդ պրոյեկտը ինչ անուն կարող է ունենալ, գրում ջնջում էի թղթի վրա, ու տենց պահել էի այդ թղթը, որտեղ սենց բան է անում, սենց մեծ տառերով այդ Ջազարան գրած է, տարբեր վարիացիաներ էի մտածել, ու երբ գնացինք արդեն նկարվելու տղաների հետ մեր աֆիշայի համար, Արմիններ Քոչարյան անում այդ ֆոտոսեսիան եւ ինքը պիտի նաեւ քավըրը ձևավորեր, ասեց Զոր, ինչ ես կարծում, այ հետաքրքիր կլիներ, բարև ձեզ, հետաքրքիր կլիներ, որ քո պրոյեկտի անունը լիներ ջազի հետ սենց կապված ինչ որ մի բան, օրինակ Ջազարա։ Ես սենց կլոր աչքերով նայում եմ Արմինին, ուզում եմ հասկանալ, կարող է լինել արդյոք այսպիսի զուգադիպություն, որովհետև դու էլ ես նույնը մտածում։ Իմ թղթի վրա գրած էր, ես այդ ֆոտոն նույնիսկ ստացել եք էլի արդեն։ Այո, ֆոտոն ունեի այդ Ջազարա, նույնիսկ գրվածքը, ձևը, ոնց ինքը պիտի, որ զ տառը պիտի արտահայտված լիներ, ոնց պիտի լիներ, ու որ Արմինը ասեց, ես հասկացա, որ զուգադիպություններ, քանի որ շատ հազվադեպ, պատահականություններ շատ հազվադեպ են լինում, ամեն դեպքում ես հասկացա, որ վերջակետը դրված է, գտնված է անունը եւ այլևս այդ նախագիծը կոչվելու է Ջազարա։ Այ մենք եկանք իմ ամենասիրելի վայրը։ Ես էլ եմ շատ սիրում այս փողոցը։ Ես հա, ստեղ մի տեսակ այս հատվածի հետ իմ մոտ շատ-շատ հիշողություններ եւ տարիներ են կապված։ Այս ցուցահանդեսները, մեր համատեղ այստեղի կյանքը բոլոր են երեխաների հետ, ովքեր որ ստեղծագործում էին, նկարում էին, նվագում էին, պարում էին, երգում էին։ Չգիտեմ, ես կարծում եմ այնպիսի մի անկյուն է այս քաղաքում ստեղծվել Հենրիկ Իգիթյանի կողմից, որը որ մինչ օրս ես վերջերս եմ եղել այստեղ, սկավառակի շնորհանդեսի եւ ցուցահանդեսի եմ եղել, չգիտեմ, մի տեսակ շատ մնայում բան ստեղծեց ախր այս քաղաքում, որը ունի տարիների պատմություն եւ ինչքան երեխաների համար հենց այս հաստատությունը հարթել է ուղի։ Հանցեք։ Ես կանգնեմ, մենք դին նկարվենք պրոֆիլով։ Մեզ կնկարեք, որ խնդրեմ։ Զարում ես ու դաս տվել։ Ոյ։ Քրիստիկին Պեպելյան։ Էս Հենրիկ Ինգիթյանի կենտրոնում։ Երբ ես սկսեցի աշխատել, նու եթե խոսքը այն մարդկանց մասին, ովքեր այսօր դեռ մնացել են երկարվեստում։ Ին գիտենք, ըհա։ Քրիստիկնա Պեպելյան եղել, Պիտյուն։ Ըհա։ Ի դեպ Պիտյուն եմ ես իրան կնքել։ Հա։ Ես ժամանակ շատ սիրում եմ, ասենք ճուր կամ ումիշի ցանոթ հասկացի։ Կամ հա, քնքշորեն ինչ որ արտահայտման, բայց այդ դես ինչից եկա, ուրեմն ես իմ ընկերական շրջապատում ունեի երևի մի 4-5 հոգի, ովքեր Քրիստինաներ էին, ինչ որ մի ձևի իրանց պետք է, չէ՞, տարբերակել, տարբերակել, եւ մեկը Կիտոն էր, Կիտոնի տեպ Թութուշի քուրիկներ մեծ, որը էլի մեզ հետ երկել է։ Ես էլ չգիտեմ, որ Ինոն էլ է երկել։ Հա, Ինոն էլ, Ինոն հենց երկել է Ջեզլում, նաեւ Քրիստի, երբ որ Քրիստինը, Քրիստինան ուղակի մի քիչ ավելի ուշ է եկել։ Ուրեմն Կիտո կար, Կիծո կար, Քիսո կար, այդ հենց բոլորին Քրիստինաները, Քրիստինաներին հա, հենց քնքշորեն տենց բոլորին, ամեն մեկին իր արտակինի հետ երևի։ Էլ ու մեզ երկել սովորեցրել, ասա։ Ու այդ խմբի կազմում
Այն մարդկանցից, ովքեր որ հիմա երկարված տեսնում են, դա Արևոնն է, որը մինչ օրս երկում է Արևոն եւ Ջուջոն, երկու քույրիկներ, Տաղանդավոր, Քրիստինան ա եղել այդ խմբում, ինքը խումբը մեծ էր, բայց այդքան վարձ չէր։ Ռիպսիմեն Հակոբյան, երբ որ ես արդեն դրանից հետո երևի մի քանի տարի հետո, երբ արդեն Արտու Գրիգորիչը որոշեց որ երկի պետական թատրոնը նաեւ պիտի ունենա իր երկի դպրոցը, այդ ժամանակ առաջին մարդը, ով ուներ արդեն աշխատանքային փորձ երեխաների հետ, ես է, և ես կարելի ասել այսպես, որ եղել եմ առաջին ուսուցիչը երկի պետական թատրոնի երկի ստուդիայի, և այդ ժամանակ էլի են մարդկանցից, ովքեր իդեպ այդ սերունդի մեջ շատ եղեկան, ովքեր մնացել են երկարվեստում, դա Հրիպսիմեն էր Հակոբյան, դա Հրիպսիմեն էր Երինյան, դա Սերգեյներ, դա Թիֆինգի տղաներն էին, այդ մի քանի հոգի, ովքեր որ մինչ օրը Սոնան էր, հետո Ռուբենյան, ավելի փոքր իմ դասարանում, Մարին էր, ես պարզապես, ես այդքան բաներ եմ պատմում, խոսում, բայց այդ երբ այդ աշխատանքը սկսվեց, երևի թե անցել էր 1-2 տարի, ես ունեցա լուրջ ձայնի հետ կապված խնդիրներ, որոնք որ շատ մեծ են դեպրեսիայի առիթ էին ինձ համար։ Սա ինչից եղավ այդ ձայնի խնդիրը։ Շատ չարաշահելուց։ Կարծում եմ այո, շատ չարաշահելուց եւ մի քիչ առողջական տենց խնդիրներ ունեն, այն ժամանակ շատ ելույթներ էինք ունենում եւ այն ժամանակ այնքան լավ եմ հիշում, երբ ես նույնիսկ ամանորյա ներկայացումների ժամանակ Ձյունամշկի դերն էի խաղում երկի պետական թատրոնում։ Մենք երիտասարդ էինք, չէ, վախենալ չկա, մտածել չկա, ասենց ամենակարևորը դու սիրուն լինես, ամենակարևորը լավ երգես, ամենակարևորը ինչ-որ մեծ բաներ են, որոնք որ հետո դառնում են խնդիր։ Մաշվում էինք, էլի, առանց հասկանալու։ Ես շատ բարակ գեղեցիկ զգեստով, ասենց փետացած, կապտած ձեռքերով, բայց ես Ձյունամշկ էի, ու այն ժամանակ այնքան հետաքրքիր է, ես քաղաքի ամենասիրուն Ձյունամշկն էի, այդպես կնքել էին ինձ եւ Եվ ես այդ ժամանակ հասկացա, որ այդ տարիները իհարկե իրանց սենց չար դերը խաղացին եւ ունեցա երեթե մի քանի տարի լուրջ ձայնային խնդիրներ եւ այնքան լավ հիշում եմ, որ այդ խնդիրները չէի կարողանում հաղթարել, որտեղ հասկանում էի, որ չեմ կարողանում երգել, բայց Գրիգորիչը չէր պատկերացնում, որ այդ կարգի ինձ մոտ խնդիրներ են։ Բայց երբ որ երգչուհին, որը աչքերը բացած օրվանից երաժշտության մեջ է, հանկարծ կորցնում է իր ամենաթանկը, ձայնը, դա ինչ է դա, եւ ովքեր են դժբախտություններ։ Ինձ համար դա դժբախտություն էր, որովհետեւ ես չէի պատկերացնում, ես հասկանում էի, որ ես ուզում եմ անել այն, ինչ որ ինձանից սպասում են, բայց ես չեմ կարողանում, ու ես հասկանում էի նաեւ, որ ինչ որ մի բան իմ ուղեղում է կատարվում, որ ինչ որ մի բան այնպես չի աշխատում, ոնց որ պիտի լիներ։ Եվ ովքեր էին քո կողքին։ Ահ, ես այդ առումով իհարկե ես չեմ կարող ասել, որ հայ ես չունեցա ձայն, մի քանի տարի ունեցա խնդիր եւ իմ կողքին էլ մարդ չմնաց, ընկերներս ինձ լքեցին, Արտուր Գրիգորիչը հրաժարվեց ինձանից։ Չէ, չէ, պարզապես բոլորն է տեսնում էին, որ կա լուրջ խնդիր, բայց իրականում ոչ մեկ չէին հասկանում այն, ինչ որ կատարում էր իմ մտքում, և ես չգիտեմ, երևի քաղաքում էլ բժիշկ չէր մնացել, որոնց մոտ բուժվել եմ, նույնիսկ այնպիսի բուժումների եմ գնացել, որոնք որ տրադիցիոն չէին և անհասկանալի ծագում ունեին, ինչ որ միտեղ փորձում էի գտնել իմ հրկությունը, որովհետև ես կարծում էի, որ եթե հանկարծ գա այն օրը իսկապես, որ ես այլևս չերգեմ, դա ինձ համար կլինի մեծագույն դժբախտություն։ Դե, պատկերացնում եմ։ Պարկասո, որ բոլորն էլ կարողացան այդ էտապը ինձ հետ միասին անցնել, և ես ուրախ եմ, որ ես այսօր չունեմ այդպիսի խնդիր, և ես ուրախ եմ, որ այսօր, երբ երգում եմ, ինձ նույնիսկ իմ ընկերները, իմ ընտանիքի անդամները բոլորը ասում են, որ Զար, քո ձայնը հիմա հնչում է այնպես, ինչպես դու կարողացել ես երգել երիտասարդ տարիներին։ Կիլիկիա երգը մի առանձին հնչյունով էր, որը մնաց մարդկանց ուղեղում ու մնաց առանձնահատուկ դերում ու դիրքում, թեև այդ երգը կատարել են շատ շատերը։
նույնիսկ ոչ երկիչները, այսինքն իմ մանկության երկերից էլ։ Հենց այդպես էլ եղել է։ Ի դեպ ասեմ, որ ի սկզբանե երթե ոչ թե համարձակություն կլինի իմ կողմից, այլ կարծում եմ դա փաստ է, որ ի սկզբանե էստրադա այդ երգը եկել է երևի թե հենց իմ կատարմամբ, որտեղ մինչ այդ ինչպես ասացիր, շատ ավելի հաճախ այդ երգը հնչում էր տներում ուղակի կամ երգախմբային կատարումներով, իսկ էստրադա ինքը եկել է ինձ հետ։ Ես միշտ ասում եմ այդ մասին, որ ես կարծում եմ իմ երգացանքում կան շատ գեղեցիկ երգեր եւ կա կիլիկյա։ Մենա համերգներ մի կին ինձ մոտեցավ ընդմիջման ժամանակ, ասաց, որ գիտեք, ես Հալեպից եմ եկել, եւ երբ դուք տարիներ առաջ Հալեպում ունեցել եք մենա համերգ, ես ներկա եմ եղել, վայ Մարտաննա, Բադալյան աշխարհի ամենաբարի ու լավ տղան է, տաղանդավոր, շատ տաղանդավոր, ոնց եմ սիրում նրա, ուղղակի սիրում եմ, հասկանում ես, վերջ։ Ասեց, որ ինքը տարիներ առաջ, երբ ես Հալեպում ունեցել եմ իմ մենա համերգը, ինքը ներկա է եղել եւ ասեց, որ շատ լավ հիշում եմ, երբ դուք սկսեցիք երգել Կիլիկիա երգը, մինչ օրս ես ասում եմ այդ ելույթը հիշում եմ եւ տպավորված եմ, բայց ամենահետաքրքիրն այն է, որ այդ համերգին, երբ ես դուրս եմ եկել եւ սկսել եմ երգել Կիլիկիան, իրականում ես չեմ երգել։ Ես երբ դուրս եկա բեմ, երգը սկսվեց, ես երգեցի երբ որ բացվի, ու մնացածը երգեցին իրենք։ Դահլիճը մի մարդու պես սկսեց երգել։ Ես ուզում եմ շարունակել, ես հասկանում եմ, որ ես ի վիճակի չեմ շարունակել երգը, սենց կոկորդս բռնվել է, արցունքներս հոսում են։ Ամեն տողի հետ ուզում եմ ինքս ինձ հավաքեմ, որ կարողանամ շարունակել, չի ստացվում։ Ես այդպես էլ երկու տուն ես չեմ երգել, դահլիճը երգել է երկու տուն այդ երգը, եւ ես վերջում երգել եմ վերջ։ Երբ որ բացվին դռներն հուսո, եւ յետուր արև, երկու տող եմ երգել ընդհանեն այդ երգից։ Ես կուզեմ, որ դուք մի փոքր պատմեք այս հետաքրքիր ու տարբեր մրցանակների, տարբեր յուրահատուկ բան է, так будет долго. Ինստումա խառնեք, չէ՞ դրել սոֆա առայ։ Հա, իմա զարճկայինը, սոֆկայինը։ Այս է ինչը։ Ես մամ երբ կարող եք հիշել։ Ես ինչ որ շատ հետաքրքիր զանգի տեսա։ Ինչ է գրած? Գլասնի։ Ինչ? Սագլասիե։ Ա, ես Մոսկվայում մրցանակաբաշխություն էր եւ այս մրցանակաբաշխության հեսա Սոֆի Դևոյան հաճախում ստացած իմ մրցանակն է։ Այդ հա, օրինակ սա շատ լավ եմ հիշում այս երկուսը, որովհետեւ եղել են իմ առաջին այտենց զգալի մրցանակները, որոնք որի դեպ ես չկարողացա ինքս մեկնել Միացյալ Նահանգներ, մրցանակաբաշխության տարվա լավագույն երգչուհին եւ լավագույն սկավառակը ճանապարհ դեպին, որտեղ իդեպ Շալախոն, Կիլիկյան, երկճանապարհի այդ երգերը, ու ես որտեղ չկարողացա, որտեւ Սոֆիչկան էր այդ տարի ծնվել եւ ես ինքս չկարողացա ներկա գտնվել, ինձ հետո այս ծանր մրցանակները իրենք բավականին ցենց ծանր են, հետո արդեն ուղարկեցին հատուկ ինձ համար։ Բոլոր կողմերից մրցանակներ ունեցալ այդ տարի, որ թվականի 2002-ը։ Իսկ այն ինչ որ ցենց Սո դու 2002 թվականի ծնունդ ես։ Այո, հունվարի 1-ին։ Ինքը 2002-ի առաջին երեխան է։ Դա 12-ից 15-ա ծնվել, 00-ից 15-ին գիշերվա, գիշերվա։ Ես այսպես ղողանջները ամանորյա լսում էի մեր երգը, որտեվ մենք ամեն իսկ ես իրակուղքն էի տրոֆեի ամենա, իսկապես ամեն գիշեր տենց, то есть ամանորյա գիշեր մեր երգներ հնչում, որտեղ բոլորը դուք ոնց կինոյից ինչ որ կադրից հանած երեք շատ տարբեր, շատ համով, ինքը վայնայի տեսակն է երկար մազերով, շատ դինամիկ պլաստիկ դա արդեն ինձ ավերաբերում։ Չէ, բայց ոնց որ ես մեկը, այս սլացիկը կրունկն այն ոնց որ թե, էդ էլ է սլացիկ, բայց իմ մեկը երբ զարգան երբ զարգան երբ զարգան ես էլ է այն ժմնակ սլացիկ։ Երբ դաշտեր բարի, ձեզ է բյուր բարե, ախ, ոգնե գտնե միարից, իմ պայցար արեց,
նկարը պատմական նկար է։ Այս նկարը շատ հետաքրքիր նկար է, ֆոտոսեսիա էր անում ինձ Զավենը, և ասեցի, վսո, Զավեն ջան, վերջացնում ենք, ես ձեռքերս դրեցի, ուզում եմ վեր կենամ, ես վեր էի կենում արդեն, և ինքը այդ պահը սենց անմահացրեց ու դարձավ մի տեսակ շատ հայտնի ու աչքշոյող պոստերը, որ Սոֆի Դևան, որ ասում ենք, այս պոստերը տեսնում ենք միանգամից։ Իդեպ Զավենը տենց շատ հետաքրքիր աչք ուներ, որովհետև շատ լավ հիշում եմ իմ առաջին մեծ մենահամերգը եղավ օպերային ակադեմիական թատրոնում 2005 թվականն էր, եթե չեմ սխալվում, և մենք պետք է անեինք աֆիշների համար ֆոտոսեսիա արեցինք և նկար պիտի ընտրեինք, երևի տանջվեցինք ֆոտոսեսիայով, մի երկու թե երեք կերպար էինք նկարում, տանջվեցինք մոտ երևի թե 3 ժամ, բայց և սկավառակի և պլակատների վրա հայտնվեց այն նկարը, որը էլի ամենավերջին վարկյանին ինքը ինձ, ես սենց կանգնած նայում էի, էլի սենց ասեց, վերջ Զարջան, ես ոնց որ սենց ձեռքերս էլի հրեցի, կանգնեցի, ինքը նկարեց ու այդ նկարը ընտրվեց հենց աֆիշի համար։ Իսկ այն հայտնի շատ հանրահայտ TikTok-երը որտեղ եք նկարում, այստեղ թե Հյուսիսակում, թե Բարբեր։ Այդ իրական իդեպ առաջինը հենց այստեղ ենք նկարել, որտեղ սա հայտնի լոկացիա։ Առաջինը հենց ամենաառաջինը ամանորյա TikTok-ներ հենց այստեղ ենք նկարվել, ճիշտ ասով կան ուզում էր արդեն մեզ երկուսից խեղտել։ Ոյ, այդ առաջինը ապահով է։ Որովհետև սենց ինք չեր կասում, ինչի մենք չենք հասկանում։ Շատ անտահանդ էիք որտեղ դու։ Էիք։ Էիք։ Շատ անտահանդ էիք դու, լավն է։ Ես համաձայն եմ։ Soulja Boy Tell. Soulja Boy Benny. Why me quack it? TikTok-ը եւ սերնդային տարբերությունը։ Ես իսկապես այս հարցը շատ եմ տալիս ինքսինց ու շատ եմ փորձել լսել ձեր պատասխանները, բայց ես չեմ հասկանում ֆենոմենը։ Նախ ոնց ես դու տատիկին համոզել, որ ինքը չանի իմպրովիզ։ Ոչ, համար չէ, հա կնկարվեի, բայց արդեն ամոթ։ Ոնց։ Բայց մի հատ եկեք, հիշենք առաջինը։ Չէ, իրականում ամենաբարդը առաջինն էր, որտեղ կոնկրետ չէր համոզել։ Ոնց սովքան համոզեց ինձ։ Որտեւ ինձ չի որ ես միանգամից, ես էլ եմ շատ զգուշորեն, որտեւ ինձ թվում էր, որ ես այսօր դասավանդում եմ, երեխեք, չի գիտեմ, ինչ TikTok, вообще ինչ այդ, ինչ անլուրջ ու вообще բանը, այտենց TikTok-ը որնա, հետո միցա ասեցի, դե լավ, հետաքրքիր է, հələ փորձեմ տեսնեմ այդ ինչա։ Հետո ասեց, հիմա տատայինա պետք համոզել, այ մամա ջան, հիմա տատայինա պետք համոզել, ասինք ասեց, ես նմանանում, շատ նմանանում, ասեց, զար դու նմանանում, ինձ թողեք, ես չկամ այդ գործում, վայ բանը, բայց այն, որ արդեն ես համոզվել եմ, ես արդեն գիտեմ, ոնց կարամ համոզեմ իրան, ես ապեն համոզվանանում ենք, տատան ասում է, չէ լավ, ինձ իրականում ես չարվեցի, ով առաջարկեց, ես, չէ, բայց այդ հիմա, արդեն կոչեմ, եթե հանկարծ մենք արում ենք, ասում է, չէ, ասկաց առանց ինձ, արդեն այդ տարբերակը էլ չի էլ աշխատում, ես ես իարկե շատ եմ սիրում, բայց առանց Սոֆա Արայանային, այդ տեսակ անհամությունն է ձեր կողմից, Դեք, ես արդեն այն տարիքին եմ հասել, որ ինձ համար այնքան միևնույնն է, ինչ կասեն, ինչ կմտածեն, թող հիմա իրանք մտածեն, թե ես ինչ եմ մտածում իրանց մասին, ես ինչ եմ անում, և դա ինչքան շուտ լինի, յուրաքանչյուրի մեջ այդքան լավ է։ Այո, մենք այսօր հենց այդ մասին խոսել ենք, շատ լավ է, երբ որ դու ոչ, եթե քեզ դա դուր է գալի, դու ուզում ես դա անել, դու դա պետք է անես, և ոչ մեկին պիտի հաշվի չառնես։ Բացի դրանից արտիստի համար եւս մի հարթակ է, որ ինքը արտահայտվի։ Ես օրինակ դեմ եմ վատ կոնտենտին։ Ես դրան կատեգորիկ դեմ եմ, բայց չես կարող դարձնել։ Դու կարող ես փոխարինել լավը տալով, հա՞։ Այսքան ձեր ասած, մենք ստեղծենք տրենդը։ Իսկ ո՞վ է բեմադրում ձեր տրենդը TikTok-երը։ Եթե տրենդ ենք անում, ով կանա ասում, կոնկրետի թե կոնկրետ բան կա, օրինակ այստեղ հենց այս այգում արել ենք շալախոն։ Չենք ալարել։ Տարազները վերել ենք, հակել ենք երեքս, մակիաժ, ամեն ինչը, այստեղ բեմադրել ենք։ Չելենջ ենք արել, որ տարբեր մարդիկ փորձեն նույնը, հետո հաղթող ենք ընտրել, նվերներ ենք ուղարկել։ Սկզբանում ենք, էլի մեր համար։ Դուք իսկականից չեք ալարում, որտեղ մի քանի վարկյանանոց դուք օրերի աշխատանք ունեք։ Այդպես ժամերով, այո, իսկապես։
հետաքրքիր են ինչի մասին են այս աթոռները, մի տեսեք հին ռուսական ցարական բան։ Ասեմ իրականում իրենք շատ պատմություն ունեցող աթոռներ են, կա այդպիսի հասկացողություն մեր քաղաքում Մավկլու։ Կարծում եմ շատ շատերը նաև տեսել են այն ակումբը, որտեղ խաղում են Սև թե Կարմիր, մաֆիային խաղում։ Մաֆիա բոլորը ճամբարներում խաղացել են։ Այո, եւ իմ ամուսինը եւ իր պապան այդպես չեմպիոններ են այդ խաղի եւ երբ արդեն տարին տարովրա եղան չեմպիոններ, հրճակվեցին, հետո այդ չեմպիոնները խաղացին բոլորը միասին, բոլոր դոների խաղի ժամանակ կային հաղթողներ նորից եւ իրենք բոլոր ունեին անվանական աթոռներ, երբ իրենք գալիս էին ակումբ, բոլորը նստում էին իրենց անվանական աթոռները, դոնի աթոռին նստում։ Դոնի հենց աթոռին, ես իմ սկեսրայրի աթոռ Գյորգի Պողոսյան, Գյորգի Կիմիչի աթոռն ես, հա, ուղղակի։ Չէ, դու թաքուր տեսք ունես, ոչ թե դոնի։ Լավ, հիշատակ մեր տաննա, իսկ սա ուժը Վանյայի անունով աթոռն է, այնպես որ խաղաղ դոն ես, դու ես նայում ես։ Խաղաղ դոնը։ Ասա նայվում ենք։ Չգիտեմ։ Ինստիտուտը սոֆա, չէ՞ բա, մի սոֆա չկան հիմա մեզ ուզում։ Բարի, մի րոպե։ Նստեք, նստեք, որը չէ՞ բա։ Չթողեցիք մի հատ։ Կանգնած մենք նստած։ Այսինքն են, չթողեցին մի հատ նկար ունենանք։ Ինչ մեծերի հետ եք շփվել Սոֆա Արայմնա, որոնք որ ձեր կյանքում sense վառ տպավորվել են ու կարողա դա լինի մի դրվագ։ Ես օրինակ հիշում եմ Դոմինգոին, ոչ հայերից, Դոմինգոին եմ հիշում ու հիշում եմ այդ օրը շատ վառ, հիշում եմ Բենսոնին, էլի հիշում եմ Ջոկոկերին ու Հայաստան եկած մարդկանց եմ էլի նշում։ Չէ, ես հանդիպել եմ տարբեր մարդկանց, Լոլիտա Տորես, Ալեն Դելոն, կպատմեք։ Ալեն Դելոն պատմությունը շատ հետաքրքիր էր, ես իրեն շատ-շատ էի հավանում ու Փարիզում ցած փողոցով գնում ենք, ասում ընկերուս հետ, պարիպետական հետ հյուրախաղերի են գնացել, ասեցի պատկի ուսուցքի, ասում այ հիմա հանկարծ ու իրոք այնպես ստացվել, ես հանդիպյալ եմ Դելոնին, իմ ասելու վրա, այ կասեք չեք հավատա, բայց իրականությունը ինքը այսենց եկավ ու մենք սենց կանգնած իրան ենք, ինքը սենց նայեց մեզ ու մտավ այդ կաֆեն, փոքրիկ կաֆե էր։ Դուք չգնացիք այդ կաֆե։ Չէ, մենք ստոպրի մեջ էինք, սենց ապշած կանգնած են, ասում ենք ռեալա թե ռեալ չի, միգուցե միրաժա, չանցավ ուղակի, ինչ ասեմ, երևի մի երկու րոպե, ինքը դուրս եկավ, մի վարդը ձեռը, ինչու մի չգիտեմ։ Ձեզ էր բերել։ Հա, նվիրեց ինձ, ձերքս համբյուրեց, ես չեն շնչում են պարի, իսկ ականիս։ Ով կշնչեր էդ պահին։ Հա, երկու հատ կամպլիմենտ արեց ու գնաց։ Նազենի, ոնեք ով համբուրեր ձերքդ, որ դու շունչդ պահի։ Ճիշտ ասած, երբ Ալեն Դելոնը ինձ էլ էր համբուրում, ես էլ չէի շնչում։ Այսինքն ինձ թվում է այդ իրենից շունչդ պահ։ Շատ-շատ տարբեր։ Ջիգարխանյանի հետ եմ շատ բավականին այնպես ինտելեկտուալ լավ զրույցներ տալ։ Շատ ջերմ հարաբերությունների մեջ ենք, շատ մարդկանց հետ, շատ։ Ինքը շատ հետաքրքիր անձնավորություն էր, շատ այնպես շատախոս չէր։ Այվ կերպարը ոնց է իրա ֆիլմերում, այն ուն ձևի կյանքում էր, Ջոդասեն, ուրեմն Օլիմպիայում համերգ ունենք, աղջիկները բարձացան վերև հագնվելու, պատրաստվելու, ես իչա, տեսնեմ ինքը նստած, գիտար էր նվագում ու երգում էր, դու մի ասա հաջորդ օր իրա համերգը պիտի լիներ, ոնց ես կբարձանամ վրա, ասեմ աղջիկներ, Ջոդասենն աստեղ, իսկ ես այնքան մի ժամանակ կատակասեր, ես մտնում էի, պետք է անպայման անեկդոտ մի հատ պատմեի ու տենց, իրանք ինձ չհավատացին, ասեր աչիրի դնա կատակա, ասում երեխի Ջոդասենն ա, խնդրում եմ միջեք, լավ սով հա հիմա կատակի վաղ չի, մենք պատրաստվում ենք, մենք հեսա համերգ ունենք ու չհավատացին ինձ, ես մենակ իչա, սենց կանգնած նայում էի, թե ինքը ոնց է նվագում։ Այն ժամանակ Ինստագրամը լիներ, հիմա այդ ամեն ինչը կլիներ։ Ես նոր էտ էի հիշում, որ մի հատ ալբոմ ունեմ, որտեղ տպած ժամանակ տպած ֆոտոներ կան, եւ
որտեղ ունեմ տենց նկարներ, այդ տենց հայտնի տաղանդավոր մարդկանց հետ, ում հետ հանդիպել եմ, ու հիշում եմ, որ մենք երեք հենց այդ մասին էինք խոսում տանը, որ ինչ լավ էր, երբ մենք այդ նկարները տպում էինք, որ դու սկսում ես թերթել և այդ հիշողությունները արթնանում են։ Երբ որ հեռախոսի մեջ են կամ չգիտեմ ինչ-որ չիպի վրա են, դու չես էլ հիշում այդ մասին, երբ չես էլ բացում։ Իսկ հետաքրքիր է, Զարա, ես երբեք չեմ սիրել տենց նկարվել, նայ ես հնարավորությունն էի նկարվելու, դեն ժամանակ էտ տենց ընդունված էր Մահմուտ Իսամբայևի հետ, մենք պարենք պարի իրան, նկարենք նվիրել, ես էլ իրա հետ չեմ, սա գնացին նկարվելու, ես հենց կանգնած էի հեռվից նայում եմ։ Վայելում եմ։ Իմ մտքով չի անցի գնամ, կանգնեմ, նկարվեմ։ Դե որտեվ այն ժամանակ տենց սովորություն չկար, ես ում հետ ունեմ բոլորը ելույթների, հա, ելույթների ժամանակ, ես էլ ինչքան նկար ունեմ, կամ բեմականա, կամ ետնաբեմում նկարված, ինչ-որ մի պահի, այսինքն այդ, հա, եթե իսկապես… Չէ, մարդկաս սիրում ա։ Իհարկե։ Գնա նկարվի, մի մեջ երբեք դա չի եղել, ես հիմա ափսոս ունեմ, որտև նույն Ջորջ Բալանչինի հետ կար հնարավորություն նկարվելու, ու տենց շատ հայտնի մարդկանց էր, ու ես չեմ նկարվել։ Մենք հիմա պտղնի, ներքին պտղնի է, չէ՞ սա կոչ։ Չէ, նու դա վաբշետը ներքին, հա։ Ներքին պտղնի։ Մենք գնում ենք խոնարված մի եկեղեցու մոտ, որը որ 13-րդ դարի է, ամոթ է, ես չգիտեմ, որ այստեղ կա, այսքան սիրուն խոնարված։ Հա, ինքը շատ սիրուն, հա։ Եվ մտածում ես, 13-րդ դար։ Ո՞նց են, չէ՞, կառուցել, ո՞նց են բերել, ոչ տեխնիկա է եղել նորմալ, ոչ բան, փաթաշքարը, այդ զարդաքանդակները, պայտաձև պատուհանների, չգիտեմ, ինչ սիրուն են, ու էլի թաքնված շենքերի մեջ, էլի, սոպարը։ Այո։ Ես ենթադրում եմ, որ ժամանակին փորձել են սա վերականգնել, որովհետև տեսնում են, որ թվագրված է բոլորը։ Սա վերջն է, ես ես ասեմ, ասեմ, սա շատ նման է հոգանավանքի։ Մի հատ նայ է, նայ ինչ գեղեցկությունը։ Խաչքարեր է, սեղնագործ, այ քեզ բան, գաղտնիք, գաղտնիքի հետևից, էլի։ Եկեք էստեղ, այստեղ շատ նկարներ կան, մտեք նայ։ Զարան էստեղ կլիպ չի նկարել։ Նկարել է այստեղ կլիպ։ Որտև կարծեմ նկ Ադանան։ Ադանան, այո։ Հիշում ես, նոզենի, ճիշտ է։ Մոտորացնան գուտ հայրը թոլա, անապա դարձա շկեղ ադանա։ Մենք որ հավատքի ուժը նկարում էինք, տիկին դեպան, ենքան այս հատուկ վայրեր էինք բացահայտում, հենց ժողովրդական իսկական հավատքի, որ չէին թողնում էլ, եթե եկեղեցին խոնարհվի, մարի, դա այդ է, հետաքրքիր։ Ինչ լավ է, որ տես, դու այսօր այս գյուղի օդը վայելի։ Ինձ պտղնի օդը դուր է գալիս, բայց ես գերադասում եմ Օհանավանինը, իդեպ ես հետևել եմ ձեր օրինակին, ու իրականում իմ ծնողներն էին շատ սիրում այդ մեր Օհանավանի տնակը, որը ընդամենը 12 տարվա պատմություն ունի, ու ես հիմա, որ մի ժամ ունենում եմ ազա, ոչ ալարում եմ, ոչ ինչ-որ բան, ուղեղ քշում եմ դեպի Օհանավան, ու լրիվ ուրիշ, Երևանից դուրս ես գալիս, կյանքիդ պատկերը փոխվում է, դու դառնում ես ուրիշ մարդ, այդ ձեր այդ հանգստությունը ինձ թվում է նրանից է, որ դուք հենց բուն Երևանի են ամենախցանված կենտրոնում չեք հիմա։ Միգուցե, միգուցե, եւ ասեմ, որ բոլորովին չեմ ափսոսում, որ գյուղն եմ ապրում, ինքը շատ մոտիկ է քաղաքին, 12 կիլոմետր։ Իդեպ այս այգին մեզ այդ փակ օրերին փրկել է, պանդեմիային, բոլորը ստանդին փրկել է, որովհետև պատկերացնում ես բնակարաններում ինչ դաժան էր 4 պատի մեջ ամփոփված։ Սա տեղոջի շպագավարեց է բնտում։ Ու բայց մենք ոնց ենք դուրս եկել այդ դեպրեսիոն վիճակից։ Ուրեմն այդ ընթացքում մենք մեր այս նստատեղի տանիքը գեղեցկացրեցինք, հետո սենց փոքր կադրով կցուց տաք, ինչ են կարել, հետո Սովկան որոշեց, որ պիտի պատերը արևածաղիկներով լցնի, ինքը սկսեց նկարել,
Բայց սա շատ լավ իդեա է։ Սով։ Արի հենա բալես այստեղ։ Էս դու ես իրագործել։ Ես իրականում ես նկարել եմ, սրանք մաման է կպցրել։ Զար, բայց ես շատ լավ գաղափար եմ։ Ես ամեն ինչ նկարել եմ։ Ես իմ տանիքը վերացնելու միակ տարբերակն է։ Այո։ Շատ ցանկի մենք մեծ ծիրով կփոխվենք։ Խումբը կգա երեքը։ Բան արեցինք։ Ապրոբացիան արել են։ Դեվոյան շինարարական ընկերություն։ Մենք էլ որ ուզում է անպայման ինչ որ սենց գունային լավ լուծում լիներ։ Ուրեմն չեն կարող արել այդ պանդեմիայի ժամանակ գտել ենք խանութ, տիկին Դևանից գնացել ենք, առել ենք այս կտորները, ինչ որ ունեինք եւ առել ենք նոր կտորներ։ Այստեղ հենց կարի մեքենան դրված էր, տիկին Դևանը կարում էր։ Ես կապում էի, համրացնում էի տանիքին, Սովկան նկարում էր, սենց մեր մի բան հարցնեմ, ճիշտն ասա, կանաչ ծիսման, ավակ Դևոյանի որոշումն է։ Չի ռոկետ ունեի, այդ ունեի։ Դա ահա։ Բայց մեր կենտրոնից է ճիշտ։ Մի բան Իրանից է ես։ Այդ ունեինք, հասկացանք, որ հեշտ լուծում է պետք տալ, որը կձուլվի մեր կանաչ տանիքի այս հատվածների հետ։ Դե դուք այնքան պարտաճանաչեք, որ գունե ստրոչկա է կարել, ես չէլ կարի։ Չէ, ամեն ինչ ցխ թողնի։ Չէ, ամեն ինչ։ Մենք ես կօգնենք։ Ամեն ինչ կարող է։ Պատրաստվի, մենք կգանք կանենք։ Ես ես գերի կվերցնեմ, հաստատ արժի։ Սոֆա Արայևնա, անընդհատ բոլորը վերադառնում են անցյալ, ինչպես դուք ստեղծեցիք, դե անգիր գիտենք պատմությունը, իհարկե 92 թվականը հիշողները կհասկանան այդ ինչ, չգիտեմ, ֆանտաստիկայի ժանրից էր էլի, հոգու և բարի թատրոնի ստեղծումը, բայց ինձ ուրիշ հարց է հետաքրքրում, ինչ է պարը, դևում է հիմա այդ պարը, հուզում, դե հուզում ու պետք, հա, բառը գուցե հարցես, կոպիտ է հնչում, բայց իսկապես այս ժամանակակից աշխարհում մեր հայկական Եթե դա օրինակ պատասխանեմ ոչինչ, հա, սիրով։ Ինձ հիմա անգամ չի էլ հետաքրքրում։ Ում է ուզում։ Ում է ուզում, ում չի ուզում։ Ես ստանում եմ հաճույք։ Ես անում եմ միայն դրա համար։ Դա ինձ հաճույք է պատճառում եւ ես ուղղակի ուզում եմ միշտ մի քիչ ուրախացնել մեր ժողովրդին։ Այդքան բան։ Ես չեմ կրկնում համերգները, ամեն համերգին 2-3 նոր բան, 2-3 նոր բար, 2, չգիտեմ։ Շատ բան ենք լսել, մանկական խումբ, պարային խումբ, լսել ենք ասենք, մանկական ասենք թե երկչի պարի համույթ, բայց չենք լսել թատրոն, ինչու թատրոն, ինչու թատրոնի տեսքով եք փորձում այս երեխաների արվեստը մեզ ներկայացնել։ Թատրոն որովհետև իրանք ներկայացումներ են պատրաստում, ոչ միայն պար, այլ ներկայացում, որը ունի իր սյուժեն, ունի իր միտքը առաջնալու։ Գիտես Նազենի ջան, ես մեկ-մեկ սենց մտածում եմ, ոնց ես կարողացա ես իմ ընտանիքը, որ ինձ օգնեց 30 տարի պահել մի կոլեկտիվ, մի կոլեկտիվ եւ ոչ մեկը քեզ չօգնի, դու ինքդ ամեն ինչ անես։ Այստեղ միշտ մտածում եմ, ինչու բոլոր առավելությունները պետական խմբերին են տրվում։ Ինչի է այդպես եղել, չգիտեմ։ Եթե ես պետական չեմ, ուրեմն ինձ զավ պետի թող ինձ էլ ասեն, ոթ խումբա, խումբ, որը ինքնատիպ է, չգիտեմ, ասեն, хорошо, 10 անգամ են պետական խմբերը համերգ տալի, 5 անգամ են տալի, 3 անգամ են տալի, մի անգամ էլ ես պատրաստ եմ, ես ասել եմ, ինձ տվեք ամեն ամիս դահլիճի մեր երեխեքը ուզում են դուրս գան բեմ, ես չեմ ուզում գումար, ոչինչ չեմ ուզում, ոչ մի բան չեմ ուզում, ուղղակի տվեք դահլիճ, որովհետև այդքան աշխատանք ուզում ես ցույց տալ։ Իհարկե, performance-ը։ Նայ, մենք հիմա յուբիլեյնի համերգ ենք դնում, եւ ի՞նչ։ Մի մասնիկը չի մտնելու այդ համերգի մեջ մեր բարերին, մի մասնիկը։ Նկատի ունեք, եթե դա լինի ամեն ամսիա, հնարավոր է ցույց տալ աշխատանքի կոնե մի մասնիկը։ Ես տարբեր ծրագրեր, տարբեր ծրագրեր, ինքան ծրագրեր ունեմ։
Ես նույնիսկ ես հիմա որ ամեն ամիս ակումներում դնում եմ, ունենում եմ իմ համերգները, ես ինքս համերգից համերգ փորձում եմ այնպես անել, որ ծրագիրը որոշ չափով փոփոխության ենթարկվի, որովհետև նախ երկերը շատ են, այո, երկրորդն էլ մարդիկ կան, ովքեր ուզում են մի անգամ չէ, երկու, երեք, տեսնում ես դու դալիճում, տեսնում ես մարդիկ, որ էլի են եղել, էլի են եկել եւ ուզում ես ինչ-որ մի բան անես ամեն անգամ նոր, որ մարդկանց էլի հետաքրքիր լինի, նույնն է սա, եթե կարողանաս ցույց տալ դա։ Բայց ես ձեզ ուզում եմ ասել, որ ժամանակը շատ արագ է անցնում ու մարդկանց հիշողությունը ցավոք, պարզվեց շատ կարճ է, կրկնեք երբեմն լավ ծրագրերը, դրանում վատ բան չկա։ Լավ, բար այնքան աշտոնրակալ դիրքում է մեր երկրում երբեմն, ծախսը շատ է, աշխատանքը անհավանական շատ ու իմ ցավոտ կողմին ես գտնում, որտեվ հա մի վարկյանում նայում ես, ой պարեցին, բոլոր ասում են անհավասար պարեցին, հավասար պարեցին, սիրուներ տգեղեր ու չեն հասկանում թե ինչ աշխատանք է դրա հետևում։ Չէ, բայց ես ասեմ, որ բոլորը շատ զարմացած են եւ իմ բալիկներին նայում են, թե ոնց են բարում, ոնց կարող է 3 4 5 տարեկան երեխա բարի մենա պար եւ այնպես բարի, որ ես նստած տեղը ասենց կանում ասում, դա հնարավոր բան չի, ես ինքս։ Բայց դուք եք նրան, այ դա մենք արդեն քթել ենք այդ, դա մի հատ համակարգ է հետաքրքի դասավանդելու, որ ես միշտ ասում եմ, ինչու ես դու 3 տարեկան երեխեքին բեմ հանում, միայն նրա համար, որ իրանք ավելի ինքնավստահ լինեն, ավելի այլ կերպ են մոտենում բեմին, առաջի անգամ դուս են գալի, որ շիման չեն անում, երկրորդ դուս են գալի, արդեն իրանք զգում են, որ սա բեմ է, արդեն հետո այ դրա համար եմ հանում եւ դա է երևի այդ մեծ, ինչ ասեմ, այդ պատճառով է, որ իրանք այդպես լավ են սանկա, այո։ Ամեն ինչը բրցքները բաներ ու դե գիտեք որ իրան ենք նայում։ Եկեք փոքր լայֆհակ են ասում երիտասարդները դրան, ցույց տանք ոնց պետք է լինեն հայկական պարի ձեռքերը, նստած ինչ պիտի անի հայ աղջիկը, որ հարսանիքին, չհարսանիքին, пальцы вот так надо держать, мизинчик вот так. Вот здесь обязательно должно быть вот. Ես մի քիչ դա խավարեմ. Вот. Вот. У тебя очень красивая кисть. Самый большой недостаток, аминометтерюцуна, երբ այս ենց են պահում, ես չեմ սիրում, որ ես կոստիկը երևում է։ Այսինքն պետք է լինի ուղիղ երկար։ Ինչ էլ անես, ինքը պետք է
Շուտ, դա չնայած չի որ հեշտ է։ Բայց մի հատ դժվարալու բան ասեմ։ Միշտ պետք է հետ մնա ձեռքդ, հետ մնա որ լինի պլաստիկա։ Ումից հետ մնա։ Արմունգից։ Արմունգից, այսինքն նայ։ Եթե դու այսպես չաշնես, հետո պլաստիկա չկա։ Հասկացա, սենց մի քիչ զատակտով հետ մնա, ոնց որ արդեն կորպուսն են։ Ահա, տեսար։ Տեսար։ Ոչ։ Այսպես։ Բավական չի չեք գալի, բարի։ Ես սիրով կգամ։ Մի բան ասեմ, ուրեմն երկար ժամանակ ուզում էին հասկանալ, ասում են, «Էս սովկան բարում է, բայց ցույց տի սովկան ուրիշ ձև է բարում»։ Մի տեսակ ինչ որ իրա ձեռքերը տարբեր է, ուրիշ ձև է, ուրիշ ձև է։ Հետո հասկացան, որ սովկան ընդհանրապես այդ կանոններին չի ենթարկվում, եւ մատերը պահում է լրիվ ուրիշ ձև, ոնց որ իրականում էս մատնա միջներ է։ Չէ, բայց այն բարի, չէ, բարի ժամանակ։ Բայց ես պահում միշտ էս մատը։ Իսկ ինչի՞։ Տենց եմ, ե Երեխի, բայց մի բան ասեմ, շատ դժվար է այդ մատը այդ ֆորմայով։ Այ այ սենց պետք է պատը էս չի պետք շարժվի։ Ու ես բան եմ անում, սենց լավ մարզում եմ մատերս։ Այսինքն մենակ բան է։ Այո, դոլկի։ Էս շուտ է շատ դժվար բան է։ Ես էլ գիտեի յոգա եմ անում մի քիչ։ Կախությունս անցել եմ։ Կտկտում արդեն դեռ։ Այդ արդեն լավ չի։ Սա կոչվում է տամ sense կհասնես ինքդ արիքին նոր կտեսնենք լավ չի գոնը։ Կներեք մի փոքր։ Յոգայից բացի դա մեմը։ Թեթև բռնություն տեղի ունեցավ։ Այս սոֆայի մոտերը ահավոր է։ Ինքը գիտես ոնց է ծալում։ Այո, իմը շատ ասեմ։ Չի, էս ի՞նչ է։ Ցույցը ոնց է ծալում մարդը։ Շխ պլաստիլինն է ոնց է ծանում։ Դե sense-ը։ Դե տենց ես եկա։ Չի, չի։ Օ՜։ Մարդը գտի ինչ էր անում։ Ինչ էի։ Հա, sense։ Զեն չես անում մարդը։ Այ, սաղ մատերը, սպալանգաները ցենք ծալվում։ Սպալանգարացնում օրինակ։ Ես պարապում եմ տենց տունը։ Դրա համար իմ ընդհանրապես չի լինի։ Մի հատ մատ կտաս տնապանումը։ Միա ձեր դուրը բախումը ներվում է։ Ջարդացա պալանգը։ Ջարդացա սոպարայնա։ Փոքր ստենցա։ Ջարդարապում դրանց դրանտակ դուրը փակում ես վրա։ Ուրիշ ձև չկա դրան։ Ո՞րն էին այն ձեռքերը առաջին անգամ, որոնք տպավորվել էին։ Ասեմ, Երևանում մենք այն ժամանակ նոր ենք եկել Ռուսաստանից եւ Չիրոմուշկայում ենք ապրում։ Հիշում եմ, որ ես պապան մաման եկանք, ուրեմն Չիրոմուշկայում 5 հատ շենքեր ու ամայի ոչ մի բան։ Ասում պապա, մենք էստեղ ենք ապրելու։ Բայց ինքը զիվորական էր, մեզ տվեցին բնակարան, երբ Ռուսաստանից եկանք։ Ասեց, կտեսնես մի քանի տարի հետո այստեղ ամեն ինչը կծաղկի։ Այդպես էլ եղավ իհարկե։ Եվ այնտեղ դուս էին գալի երեկոները Բաքում խաղում ենք եւ մի հատ աղջիկ կար։ Ասաց, ես կպարեմ մի քարի ծաղի պարը։ Ու այդ աղջիկը կանանջ զգեստեր, չգիտեմ որտեղից քթել հակել, ու սկսեց այս առաջի ձեռքը, որ ես սենց տեսա իրա, չգիտեմ ինչ որ մի բան արտնացավ մեջս, բայց դա չէր պատճառը, բայց իմ մեջ մնաց դա։ Սով։ Ինչն է հետաքրքիր ձեր սերնդին։ Երկար ինքսից խմբագրեցի, որ սխալ բան չասեմ։ Իսկապես հետաքրքիր է, ինչն է ձեր սերնդին հետաքրքիր։ Չեմ կարող ընդհանուր ասել, բայց երևի ինձ իմ բախտը մի քիչ էլ բերել է, որ իմ ընտանիքում շատ են արվեստագետները, որ ես չեմ հեռացել դրանից։ Դրա համար ինձ շատ-շատ հետաքրքիր է արվեստը, շատ։ Ես սիրում եմ կապված արվեստի հետ ցանկացած ճյուղ, ցանկացած բան, ցանկացած նոր բան։ Ես փորձում եմ ամեն ինչի մասին տեղյակ լինել, ինչ որ կատարվում է, թեկուզ մեր երկրի ներսում։ Բայց չեմ կարող ասել, որ մեզ ոչինչ հետաքրքիր չի։ Հետաքրքիր է շատ բաներ, հետո ուզում եմ ֆիքսենք, որ ես չեմ ասել, որ ձեզ ոչինչ հետաքրքիր չի։ Չէ, միշտ հարցրեցի ձեզ, ինչ է հետաքրքրի մասին ասում են, այ իրանք ինտերնետը հեռախոսը, բան, բայց ես այդքան էլ համաձայն չեմ։ Բայց ճիշտ ենք ասում։ Միանգամից։ Այն որ ասում ես մամ գլուխս ցամաս, այ հեռախոսից է, ինչ լինում հեռախոսից է։ Սա, բայց մի հատ հարց էլի, ես ընդհանրապես պրետենզիա չունեմ որևէ սերնդին, եւ եթե պրետենզիա ունեմ, ապա միայն ավակ սերնդին, որը ձևավորել է հաջորդ սերնդին։ Ու քո տարիքի զարմիկներ ունեմ, զարմուիններ, այսինքն շատ-շատ եմ շփվում, ու այո, տարբեր են հետաքրքրությունները։
Բայց անընդհատ ու ամեն ինչը հեռախոսի մեջ զետեղել, ի ցույց դնել, ամեն ինչը այս փոքր տուփի պրիզմայով նայելը, արդյոք չի կտրում ձեզ իրականությունից։ Շատ ժամանակ է։ Կտրում է, իրականում կտրում է, մեկ-մեկ լինում է, ես այնքան եմ հոգնում այդ հեռախոսից, որ ուզում ցենց ուղակի մի քանի օր անջատեմ ու ոչ մի չկպնեմ նույնիսկ հեռախոսին։ Բայց քանի րոպե է տևում, երկու։ Չէ, ես բավականին հեշտ կարողանում եմ կտրվել։ Մանավանդ երբ որ այստեղ չեմ լինում, մեկնում Մոսկվա դասերի, այդ ընթացքում առավել շատ չեմ զբաղվում։ Այսինքն կարող եմ մի ամսով ուղղակի կորեմ նույն Instagram-ից, նույն այդ հարթակներից ինտերնետային, բայց նաև այո, համաձայն եմ, կա տենց բան, երևի մենք մի քիչ շատ ենք ամեն ինչը սենց դնում ես այս հեռախոսի մեջ, բայց երևի կյանքն է ստիպում ու հիմա ամենտեղը տենց դու փորձում ես հետ չմնալ։ Դու ուզում ես ասել, որ քեզ կարող է ինչ-որ մեկը կամ ինչ-որ երևույթ ստիպել անել ինչ-որ բան։ Դե ստիպել ինչ առումով։ Հիմա եթե դու օրինակ վերցրել ես, որ դու Instagram-ըս օրինակ հա վարում, դու պատասխանատվություն ունես այդ մարդկանց առաջ ու պիտի, եթե որոշել ես, որ անում ես դա, պիտի գոնե օրվա մեջ մի քանի անգամ ինչ-որ բաներ տեղադրես, եթե դու որոշել ես դա անել օրինակ լավ կամ ինչ-որ մակարդակի վրա։ Այսինքն էլի որոշումը, ընտրությունն է փաստորեն։ Սով, հիմա դու վերջնական որոշել ես ու դառնալու ես Պարի ռեժիսոր, Պարային։ Ես հիմա սովորում եմ Մոսկվայում, Պարավեստի ռեժիսորաբաժնում։ Գիտիս։ Գիտիսում, այո։ Ու որպես հիմնական աշխատանք դա է լինելու։ Հիմա քորեոգրաֆ պաստանովշիկ։ Այո, բեմադրող ռեժիսոր։ Շատ կարիք է, կամ ես մոդել ամենտեղ էլ, այսինքն լավ։ Հիմա որպես հիմնական մասնագիտություն դա եմ սովորում, բայց կողքից եղել է ժամանակ մի ընթացք, որ սովորել եմ մոդելավորում եւ դա էլ եմ շատ սիրում ու փորձում համատեղել մեկը մյուսի հետ։ Բայց հիմնական աշխատանքս, հիմնական ժամանակս Պարին եմ տվել։ Հիմա հարց, այդ ամբողջ աշխատանքը, որը դու անում ես, ինչի արդյունքա՝ դիսցիպլինայի, դաստիարակության, կրթության, որոշման։ Այ ինձ թվում է ինչ նշեցիք է դրանց արդյունքն է, որտեվ դիսցիպլինան շատ-շատ է ու ընդհանրապես իմ կյանքում ամեն սենց գծած է, որոշած է։ Մեր աշխատանքը նույն վայրում է, իմ դպրոցներն էլ են նույն տեղ, այսինքն մենք սենց ոնց որ մեծ մշակութային օջախ է, որտեղ կա երկու պար։ Որտեղ է հիմա ֆիզիկապես հոգու եւ Պարի թատրոնը։ Գլխամասում, այո։ Նարդուսի դպրոցում։ Իսկ այն մնացած 15 դպրոցները Երեք քաղաքի բոլոր ամենտեղ։ Չէ, դա երեք քաղաքի բոլոր համայնքներում։ 16-ը ուղղակի Հայաստանում են։ Քաղաքի բոլոր համայնքներում, որովհետև ամուսինս միշտ ասում էր, որ հասկանում եք, կյանքի տեմպը փոխվել է, մարդկանց շատ դժվար է, միտեղ աշխատում են, երեխան միտեղ սովորում, այրան շատ դժվար է տեղափոխվել քաղաքի մեջ։ Շատ-շատ խցանված է ճանապարհը լինում։ Չեն կարողանում, շատ են ուզում, բայց չեն կարողանում, դրա համար ինչ պիտի անենք, մենք պիտի գնանք դեպի մարդկանց։ Եվ դա է եղավ, որ որոշվեց, որ ամեն համայնքում բացվելու է դպրոցը։ Էս շատ սիրում բանա։ Հա, այդ իրականում ամենակարևոր բանը։ Եվ այսօր մենք այդ կոնցեպտով նաև շարունակում ենք, որ այն համայնքներում, որտեղ նոր են բացվում կամ կարողանում ենք հնարավորություն լինում, արդեն միանգամից նաև երկի դասարանն ենք բացում, որտեղ երեխաները կարողանում են նաև լինել իմ ստուդիայի։ Զարը չկա ստուդիաները, արդեն 3 համայնքում ունենք՝ Կենտրոնում, Դավթաշենում եւ Երևանում։ Դեռ 3-ն են։ Երևանում նոր դպրոց են։ Նոր դպրոցը, հա։ Այսինքն կոնցեպտը դա է, որ պարզապես մարդկանց կյանքը թեթևացնել եւ ավելի հարմարավետ դարձնել, որպեսզի նույնիսկ երեխան ինքնուրույն կարողանա գալ Պարի, երկի եւ հանգիստ հաճ մնացածը փոքր սիրուն մոդեռն պարեր։ Հա, էս
Ես պեմատում գժություն։ Ուղղակի ամբողջ խումբը հիմա ներկա չի, թե չէ շատ սիրում եմ։ Սով, բայց այն դետ որ նստած այդ տլպիկները լրդու ես։ Հա, ես եմ, չէ՞ երեխեք բեմ։ Հասկացում ես, էլի։ Ես եմ, բայց լինում է այդպես բանը, մեկ-մեկ դնում ասում երեխեք, հետո ես եմ դրել, ես ենց եմ, դրա ասեն հա անկես սով, եթե դուք։ Սով, իսկ ո՞նց ես, դու նայում ես ինչ տրենդեր կան աշխարհում, ինչ հավես էլեմենտներ ու փորձում ես։ Իրականում անկեղծ կլինեմ, կասեմ ես գիծը որ տեսակ, մի անգամ ես վերջում մի հատ տեսանք եմ տեսել, որտեղ սայլակներով այն մարդիկ ովքեր քայլելու խնդիր ունեն, իրանց վրա բեմադրել էին, ասենք իրանք այսինքն բարձր աստիճանաբար նստած էին այդ սայլակներով բոլորը ու մենակ ձերքերներ երևում ու շատ սիրուն տես տեսա ասի շատ լավ իդեյա է, կարելի է օգտագործել ու տես ոնց որ եկա ու իդե էս որ ընգնում են իրանք, ասենք որ ընգնում են։ Երեխից չեմ հիշում ով է, ահա Էլենը, հենա։ Ասենք մի անգամ ասենք արեց, ընկեր Սոֆի կողոս ասենք բան դնեք ու ինքս ասենք անկապ արեց, էլի չմտածելով որ այդ սիրուն շարժումը, ասի էլի մի հատ նստեք գծով, բոլորս փորձենք ու տես թողեցի տիկին դևաններ շատ էլ հավանել ու ասեց որ այդ շարժումը նույնիս երկու անգամ պիտի անենք, պիտի ավելացնենք, էլի։ Հա, որտեվ սիրուն է, պայտակ չես հասցնում տեսնել։ Հասկացար, որ միատ էլ արդում։ Իրանք էլ որ շատ են, ոպշի ամեն ինչ սիրուն է։ Ես նայում եմ, ու ես երեխեքի աչքերի մեջ ինչքան կյանք կա, երեխեք, դուք հրաշք եք։ Միակ բանը, որ կարող եմ ասել, չալարել, աշխատել, սովորել, ապրել, եւ մեկդ մեկից սիրուն, մեկդ մեկից։ Շշմելու բան ասում ես, ինչ այն սերուն դա։ Դա։ Ոտքի։ Գնացին, ի, մեկ, երկու, 3 4 1 2 3 4 Դե ասեք շնորհակալություն, որ էս շնորհակալություն ձեզ եւ Ողջ, ողջ լավնե գժվեցի։ Գժվեցի, ողջ շատ։ Այսինքն ամեն դասի սկզբից վերջից դե սրա համար արժի։ Ես էլ ասում ինչի ասում, սպասում որ պիտի ցատկեք։ Ես էլի կգամ որ ձեզ գրկեմ։ Այդ աշխարհի ամենամեծ քաղցր հաճույքներ։ Տիկին Դևան, դուք ում հետ ասես ճանապարհ եք անցել։ Շատ տաղանդավոր մարդկանց հետ, ձեզ պաշտող սիրողների հետ, ձեզ վնասող խանգարողների հետ։ Գիտեմ, որ շնորհակալ եք բոլորին։ Ճիշտ է։ Բայց ամեն դեպքում, եթե ձեզ տրվեր հնարավորություն տալ 3 մարդու անուն, բացի ձեր ծնողներից, առանց որոնց դուք ուղղակի չէիք ձևավորվի։ Երևի իմ առաջին դասատուն Ռուսաստանում, որտեղ ես սովորել եմ դպրոցում, մինչև այսօրս իրան հիշում եմ, Նադեժդա Իվաննա Բիրյուկովա, նա ինչ շատ բան տվեց։ Պարայինը։ Չէ։ Ընդհանրապես բարի հետ ոչ կապ չունի։ Գրականություն։ Այո, ինքը առաջի դասարանից մինչև չէ տակրի, հիշում եք իրեն։ Այո, հիշում եմ իր հակած գեստը, իր ձեռքերը շատ հետաքրքիր, իր աչքերը։ Ինքը ինձ սովորեցրեց կարդա, սիրել այն ամենը, ինչ շրջապատում է։ Ինչ շատ բան տվեց Մարտերոսը։ Մարտերոս, тебе хотим. Там много вещей, там все картины нарисованы его рукой. Кинопатный. Ой, долго. Недолго, а ты краска. Ты сечешь на кара. Ой, стег на самом деле реша своя. Горе, если я на антат не буду, не буду на талис. Ասում է, որ քո աստվածը ես եմ, պետք է դա ինձ պաշտես։ Ինքը ասում է, չէ, իմ աստվածը Կրիշնան է, ստեղ սաղ Կրիշնայի հետ է կապված։ Ինքը ասում է, դե որ կենցա, ես քեզ ծնվ, ձովը կգցեմ, գցում է, չի մանում, կվարեմ, չի վարվում, ինչ անում է, չի բանանում, ասում է, հիմա քո աստված ամեն տեղ, ասում է, ես սյան մեջ էլ, ասում է, հա, դե ասում է, դե թող դուրս գա ինձ սպանի։ Իսկ ինքը ժամանակին ասկեզա է արել, որի շնորհիվ իրան տրվելա, որ իրան ոչ գետնի վրա կսպանեն, ոչ ջրի մեջ, ոչ երկնքում, ոչ զենքով, ոչ մի բանով, ոչ առավոտյան, ոչ երեկա, մի խոսքով, համարյա իրան թվացել է, թե ինքանում է, հա, դրան ոչ մարդ, ոչ կենթանի, դրա համար գալիս է սենց ոչ մարդ, ոչ կենթանի, ոչ թե զենքով, այլ սենց, ոչ թե գետնի վրա, ոչ թե ես ինձ, վերջը մի խոսքով պատժում է, սա կոչվում է Նրսիմհա Դևա, որը իրականում ստեղ բոլոր հրեշներից ինչ պահին սպահպանում է։
հակառակ բան է, տեղ ունենում։ Եթե լինենք անկեղծ, ձեր տանը կան բոլոր մասնագիտությունները։ Կա երաժիշտը, երաժշտագետը, երաժիշտ ստեղծող, երաժշտություն ստեղծողը, որը նաև նկարում է պաուց։ Ամեն ինչ անում է մարդը։ Երաժշտ ամեն ինչ գալիս է։ Կա հիանալի պարուհին, ստեղծողը, պարային խմբերի ու 16 դպրոց նշեցիք, այդ մենք ասում ենք էլի, այդ 16 թիվը, բայց հազարավոր աշակերտներ են ամբողջ աշխարհով մեկ։ Քանի թոր ունեք, քանի հարց ունեք։ Շատ։ Ընդհանրապես մի պերիոդ ասում էին Սոֆի Դեվոյանի հոգու և պարի թատրոնի աղջիկները լավագույն հարցեր էին։ Ամենասիրուն էր։ Ես լսել եմ այդ կարծիքը, գալիս էին կոնկրետ աղջիկ ուզելու, որ դասյարակված է, գեղեցիկ է, կարգ ու ձևը գիտի, նիսուկացը գիտի, ձևերը գիտեն։ Ես դա դրա մեծ ուշադրություն եմ դարձնում աղջիկներին։ Սա դու հիշում ես, դու ոնց ես ամուսնացել։ Այո, որտեղ։ Որտեղ է։ Սրահում։ Այո, Ալենելեն այն ժամանակ դիսկո ակում կար։ Հինես։ Շատ հինես։ Ալենելեն։ Չեք նկատի։ Որովհետև այն ժամանակ դա ամենա հայտնի դիսկո ակումբներից մեկն էր, իդեպ մեր ընկերներ հենց Ալեն իր անունով էր, իր և քույրիկի, և այն ժամանակ այնպես չէր, որ մենք շատ մեծ ֆինանսական հնարավորություններ ունեինք, բայց շատ գեղեցիկ հարսանյաց տենց խնջույք եղա, որտեղ մեր բոլոր ընկերները մեզ հետ էին, մեր թամա։ Դա 2000-ին էր։ Ո՞վ էր թամա դա։ Մարկս Աղատելյան։ Ողջմած։ Այո, այն ժամանակ ինքը և Ֆրանտը Թոխաճյան, այսպես կենացները ասելով, տենց շատ լավ երեկո անցկացրեցինք ու… Աստղային հարսանիք էր։ Աստղային հարսանիք էր, մեր բոլոր ընկերները ներկային, երգով, պարով, շատ հետաքրքիր է։ Սիրելիներս, եկեք խմենք մեր քաղաքի կերածանք, մեր Երևան քաղաքի կերածանք։ Մենք ծնվել ենք այս քաղաքում, ապրում ենք, ամուսնանում ենք այս քաղաքում, երեխաներ ենք ունենում, և ինձ թվում է, տենց էլ շարունակենք արել։ Տիկին Դևան արագացրեց, ասեց վերջը, որը նշանակում ենք և ամուսնանում եք, տենց մենք ինչ հեռու էինք իրարից ապրում, տենց տղային խղճում էր, ասեց շուտ ամուսնացնեմ, տղես այդ քան չգնագա։ Կա նման կարծրատիպ, որ անձնականը հաճախ խանգարում է բեմի արտիստուհուն, խանգարում է իր ազատության մեջ, խանգարում է իր վատ անկանոն գրաֆիկի պատճառով, խանգարում է տարբեր հարցերով։ Չէ, երևի այստեղ մեր պարագայում փրկությունն այն էր, որ ինքը մեծացել է այդպիսի ընտանիքում։ Չնայած որ բաներ կա, երբ պատմում են իր մանկությունից, ոնց է ինքը իրան պահել, ոնց է վերաբերվել Տիկին Դևանի բեմական կյանքին եւ այլն, ինձ համար մի քիչ ծիծաղելի է, որովհետեւ չեմ պատկերացնում, որ Վանյան որ քյարթեր։ Ահա, ինչ որ չի կարող։ Չի անգամ էլ դա եղել օպերայում, սենց ֆրանսիական ավանդական հայկական բան ասի էլի։ Ես ավելի երիտասարդ, սենց վիրիզով էս բացվեց, ոնց էս մամա։ Или ты сейчас закроешь твой вырез, или я встаю и ухожу, щелкунчики к нам, я сидят балет на. Обшата с Ваня, это ты? Мама, закрой свой вырез. Мы так мы сама щелкунчика. Если я на сети на ясти, есть арвестагетем, есть կարող եմ ինձ թույլ տալ շատ բան։ Ես ու դիմիջ բաց լինի։ Ոն մալինկի բլ ещё։ Եվ ասեցի, դու կոկնոջը երբեք ոչինչ չպետք է արկելես։ Օհո, 100%։ Ինքը 10 տարեկան է։ 10 տարեկան։ Չէ, չէ, որ ասել է, էլի, այնպես որ։ Իմ մասին միանգամից հիշել է։ Ամեն դեպքում շատ հետաքրքիր է, բայց երբ իմ տղան արդեն մի քիչ մեծացել էր, ինքը օրինակ զայրանում էր, ասում էր՝ մի գնա, մի նկարվի, չեմ ուզում տեսնել քեզ, ես չեմ ուզում դու գնաս հերոստատուսով նկարես, նկարվես, մնա տանը, օրինակ ինքը ու հետո ավելի մի քիչ երբ մեծացավ, ինքը եթե չգիտեմ նկատել ես, շատ հազվադեպ է ինքը մեզ հետ եկել նկարահանումների։
ինքը պրակտիկորեն միշտ հրաժարվել է։ Մեղմ ասած զզվում է։ Հա, կարելի է այդպես ասել, այն որ ինքը ասում է դուք գնացեք։ Ունենք չի որ մեզ խրախուսմաբանենք։ Դե նա քիները չի որ ընկերավ, այդ օրվանից հետո։ Այդ անգամ ա եկել, երկու անգամ ա եկել։ Բայց Նազենի մոտ չէինք այդ ապելսինները, այն որ չէ, Նազենի մոտ ապելսիններ չէին։ Երջանկության մեխանիկայում վերջին երևի միակ դեպքը, երբ ինքը եղել է, դա հանրային հեռուստաընկերությունում, այն որ ինչ կար սեղանին, սեղանին ուտում էր ամեն ինչ։ Քանի տարեկաններ չէ։ Փոքր էր։ Մի օր ես իրար հետ խոսում էինք, ասում Գոգա ջան, ինչ վատ ժամանակ եք դուք ապրում, էլ պատերազմ, էլ ես ինչի պիտի տես։ Սենց նայեց շատ տենց խորը, ասեց, իսկովա մեղավոր, մեղավորը դուք եք, գիտես կոմպուս կախեց, լուրջ, որտև հասկացա, որ ինքը ճիշտ է ասում, ասում է, դուք եք մեղավոր, դուք կարող եք այլ կերպ ամեն ինչ անեիք։ Երևի այդ հարցում համաձայն եմ։ Ու ես իրան ասեցի, որ ուրեմն հույսը, մեր հույսը դուք եք, դուք պիտի ամեն ինչը փոխեք, անեք այնպես, որ մեր երկիր իրոք ծաղկի ու… Նո, հիմա ինքը մտացում է, որ ինքը հիմա Չինաստանում է սովորում և կրթություն է այնտեղ ստանալու։ Ինչ մասնագիտությամբ։ Ֆինանս և էկոնոմիկա։ Ընտիր։ Ինչ լավ, արվեստից մաքսիմալ։ Ես հա, ինքը մաքսիմալ հեռարվեստից, ինքը պապայի հետ է, ինչ որ տենց, բայց ես հուսով եմ, որ այդ կրթությունը և այն այսօր դժվարությունները, որ ինքը այսօր տանում է հեռու լինելով այդքան տանից, երկրից, հուսով եմ, որ մեր երկրի համար իսկապես կրթված, լավ, գրագետ սերունդ կլինի, որը կկարողանա ոտքի կանգնացնել Հայաստանը։ Եղեք, եղեք երջանիկ ու ապրեք։ Ինչի մասին է այսօր մեր կյանքը Հայաստանում, եթե ոչ իրար հետ ու իրարով գտնելու մեր երջանկությունը։ Եվ աշխարհի բոլոր խորախորուրդ հարցերի պատասխանը միշտ ու միայն մեկն է. եղեք, ապրեք ու ապրեք սիրով։ Ահա այս ընտանիքի հիմնական կամուրջը, որի հիմքերը ուղղակի չեն կարող սասանվել, որտեղ այդ հիմքում սերն է, ճիշտ է։ Շատ շնորհակալ եմ, ես ձեզ շատ շնորհակալ եմ, ես հիանալի օրվա համար, որը մենք վայելեցինք, ես ձեզ հետ նստած, մերոնք կանգնած, իսկապես վայելեցինք, իսկապես ձեր ընտանիքի և կանանց հատված և տղամարդկանց երկու տարբեր աշխարհների մեջ շատ սիրում միաձուլում է, որը որ բայց ամպագորգոր չէ, թող չէ հնչի, օրինակ է և չգիտեմ ինչ, բայց այո, օրինակ է, իսկ ինչու ոչ, ինչու է պետ միշտ վատ օրինակները տեսնել, վատաբանել, իսկ լավի մասին չխոսել ու չբարձրաձայնի, չէ։ Մենք TikTok անելու ենք, թե ես հույս չունենամ, որ կդառնամ հայտնի ձեր աշխարհում։ Եկեք անենք։ Բայց հեշտ բան, որ ես կարողանամ։ Հեշտ բան, մի վերկենք, արվեք, կտ կանգնեց, արեցինք ռասի հաշին, հաշվին պամ ու պամ, տամ, մի հատով, մի ձերով, մի ձերով, բասի սկզբից երկու, այդեն, տկ, տկ, ու դիշացրով, որ դեմքը տերևա, պամ, պամ, հա, Slava lava, sexy on the cover, շկանումի սա բումբաստիկ, ձենը վանտաստիկ,